կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Grill Express GTM. Ավանդական խորովաց և ամերիկյան գրիլներ կարող եք պատվիրել նաև օնլայն։ Ընտրեք հավի, ձկան կամ մսային ցանկացած գրիլներ և պատվիրեք։ Արդեն շատերի կողմից սիրված յուրօրինակ համով գրիլները ձեր ճաշկերույթը կդարձնեն անմոռաց։ Grill Express-ը հնարավորություն է ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Grill Express. Դուք պատվիրեք, իսկ մենք սիրով կրակենք։ Խեր խաբար։ Արա ոչ իմանալ չկա, երեկվանից գլուխ եմ ջարդում, որ իմանամ ով հավքես տարավ դրան, իմ արև գլուխս բան չի կդրում, չգիտեմ, բան չեմ ջոգում։ Ապե ձև այդի նստած վաղթ իրան լավ չպա է, կարող է թեմաներն էլ լի։ Չէ, նստած ժամանակ պրոբլեմ չի ունեցա, որ բայց ջոգում է, սպասել են, հետևել են, եկել են ու մցրել ավտոն տարել են դրան։ Կարող արդեն գլուխն է կերածել։ Հարը կարող է երկարը մազիկս բանի մնա։ Ուրեմ որ դես պտի մնա։ Դե մի անկեղծ տղա է մեր աղբերը, կարող կիսված լինի, հոգին բացած լինի մոտը։ Եթե կիսված լինի, ոնց ես մտածում, այդ աղջիկը մեզ ինչ-որ բան կասի։ Որ ուզենա կասի, Միշո։ Պրոստը պեչի ձեռներս կոխենք բզզի բունը։ Արա ներվերս չի երիքում, իմ արը, ուզում իմանամ ով է, ինչ պատմություն այսի վապշը։ Հառա պագամարի ձնանգում, ալո։ Պլանը ձախողվեց։ Ովը։ Են մարդը, ով քո մասին շատ բան գիտի։ Ով ես դու էի հոգնած։ Աղբուրդ գրպանից ոչ մի բան էլ չեն գտնի, հիմար պլան էր։ Հառա ով ես, Հառա, ինչ ես խոսում է հիվան։ Կամ կանես են, ինչ քեզ կասվի, կամ… Կամ ինչ։ Կամ կկործնես ամեն ինչ։ Հառա ով ես դու վապշե, ուզածըտ ինչ է։ Շատ շուտով կիմանաս, դու տարբերակ չունես, մի քիչ էլ սպասի, կիմանաս ինչ պետք է անես, ես քեզ կզանգեմ։ Հառա լսի, ալո, ալո, անջտեց ես քո աննասն։ Հետ ով էր, ինչ էր ուզում որ դժվար։ Այն մարդով որ Տիկոյին տարել ապե։ Հառա տանասունը գիտեր որ Տիկոյի ջեբիմ նավոտ կողեն փոշիկցը ու շանտաժ էր անում։ Այսինքն շանտաժ էր անում, ինչ էր ուզում։ Ասես կզանգեմ կասեմ, բացի այդ փոշուց էլի բաներ գիտեր, արա էսի ով է, արա էս ինչ պատմությունը։ Սենց հաստացում, էսի ոչ թե Տիգրանի թշնամին է, այլ հորդ։ Ա, հաստատ, էսի պրոստ ուզում է հորիցդ վրեժ լուծի, դրա համար էս պատմությանը շքեզու աղբորդ է քաշում։ Հարա չգիտեմ էդ ով է, բայց որ ձերս ընգավ, մորթելու եմ, հորս արև։ Հիմա ինչ պետի սպասես, մինչև զանգի տենես ինչ ուզում։ Տենց հայելի դու զգալի, իսկ աննասուն։ Ա,
Հիկ, հաշտվել եք, ասում է չէ, որ կհաշտվեք։ Վիկ, մեկ-մեկ նենց անվստահություն է մոտս, իսկ թվում մենք անհամապատասխանենք, որ առնակը ավելի լավին է արժանի։ Ինչեր ես խոսում աստեղ, քեզնից լավին որտեղից պիտի գտնի։ Վիկ, հաջորդ շաբաթ ամուսնանալու ենք։ Եթե 8-9 ամիսը արդեն հաջորդ շաբաթ ամուսնանում ենք։ Չէ, անգամ հաստատ եմ։ Զարմանում եմ առնակի համբերության վրա։ Ես էլ։ Վիկ, Վիկ, ինչի չես գնում բժշկի, Վիկ, արդեն որիոր դեպքն է, Վիկ ջան։ Աստղ, Վա ջան։ Ես։ Հա, Վիկ։ Ես երեխայեմ։ Ինչ։ Երեխայեմ։ Վիկ, երեխայ ես պասում։ Իմը գիտի։ Բայն չի չէ իր ասում, Վիկ, էլով գիտի։ Կեզնից բացի ոչ ոք չի գիտի։ Վիկ, մենակ չասես, որ… Չէ, աստղ, ես երբեք նման բան չեմ անի։ Հենց ես սոր էլ կիմինք ասեմ, հետո էլ մամա ինձ։ Աստվածում, ես երեխայ ունեմ։ Ուր են դրանք։ Ալո, Սերգո, մենք արդեն ստեղ ենք։ Լավ, ստեղ ենք։ Բարև ձեզ նշան։ Լսում եմ։ Լսել եմ երեխո ազգնունն ես ուզում փոխես նշան, ու փայլում լուծում ես գտել դրա համար։ Հաստորեն լուրերը շատ արագ տեղ են հասնում։ Ինչ խնդիր կա։ Տարիներ առաջ կինդ ինձանից գողացավ տղայիս։ Հետ իմանալուց, առավել եւս մահվանից հետո ես կարող եի քո ամբողջ ընտանիքը վերացնել։ Նշան, բայց ես դա չարեցի։ Դու երևի հերոս ես, հա՞։ Ընդ որում բարի ու մեծահոգի հերոս։ Չէ, ես ոչ մեծահոգի եմ, ոչ էլ մեծահոգություն ցուցաբերելու նպատակ ունեմ։ Ու չեմ հասկանում, ուզածդ ինչ է։ Ինչ որ խնդիր կա երեխու ազգանվան հետ կապված։ Հա, կա։ Երևի մտածում ես այնքան իրավունք ունես, որ կարաս ինչ-որ բան պահանջես։ Դու ուզում ես, որ երեխուն որպես շահվրձան ճանաչեն, ճիշտ է։ Ոչ թե ուզում եմ, այլ դա տենց է։ Երեխան շահվրձանը ուրիշ տարբերակ չկա։ Ուրեմն Տիգրանն էլ ավակյան է նշան։ Չի հասկացա։ Ուն ինչ որ դու ուզում ես, բնական է, բայց խնդիրը նրանում է, որ չի կարող համ ազատի տղեն շահվրձան լինի, համ Տիգրանը։ Ինչ ես ակնարկում։ Ասեմ, եթե ուզում ես, որ թեկուս ազատի մահվանից հետո ազատին ու իր տղուն որպես շահվրձան ճանաչեն, ուրեմն Տիգրանին պիտի որպես իմ տղա ճանաչեն նշան։ Այսինքն դու պիտի հրաժարվես Տիգրանի հայրությունից։ Մոռացի հետ մեզ, չի կարա տենց բան լինի։ Կիմ, Էրեք Սաղորը Տիգրան հեռախոս անջատացել, զանգում է, չէր պատասխանում։ Այսքան Էրեք Տիգրանին չեք տեսել։ Խիպլի տենայք։ Հետաքրքիր է, հանճարեղ գաղափարիտ մասին Տիգրանին պատմել ես, տվել է իր համաձայնությունը, քո տանն է, չէ։ Փաստորեն քեզ են լուրերը շատ արագ տեղ հասնում։ Չէ, մենք էլ չգիտենք ուր կարա լինի։ Ինձ Տիգրանն ասել,
Եթե կարողացել ես Տիգրանին համոզելու քո տուն տանել, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Մենք Տիգրանի հետ կապի մեջ ենք։ Չի ասեցիր, խոսել ես Տիգրանի հետ, թե չէ։ Դեռ չէ, բայց որ գա, հաստատ կխոսամ։ Ու չեմ կարծում, որ Տիգրանը դեմ լինի։ Մի ժոպե, որտեղից գա։ Տիգրանը քո տանը չի մնում։ Իրանք էլ մեր նման Տիգրանի ստեղեկություն չունեն։ Տիգրանը գիշերը ձեր տանը չի եղել։ Չէ, գիշերը տուն չի եկել։ Հիմա ինձ լսիս էդ։ Այն ինչ որ դու ասում ես, դա անհնար է։ Ուրեմն դու էլ ինձ լսի նշան։ Երեխան ազգնունը չի փոխի։ Դու մի բան ես մոռանում, որ Տիգրանը չափահաս մարդ է, ու հակառակ երեխայի ինքնա որոշում ընդունելու։ Մի ոպե, ուզում ես ասես, եթե Տիգրանը որոշի ազգնունը փոխել, դու կհրաժարվես հայրությունից։ Տիգրանը նման բան չի անի։ Իսկ եթե անի։ Հա, կհրաժարվեմ։ Լավ, Տիգրանը որտեղ կարա լինի։ Չգիտեմ ոնց, բայց շատ արագ գտնում ես Տիգրանին։ Լիլիթ, ինչ ա եղել։ Իսկ ինչից ենթադրեցիր, որ ինչ-որ բան ա եղել։ Դե, որովհետև առաջին անգամ ա, որ գործ եմ անում ու դու ինձ չես օգնում։ Կներես, Լիդա ջան, ինքերով էի։ Դե ես էլ էդ եմ ասում։ Պետք չի, մի արա, ես կանեմ։ Չէ, մեկը բան չունեմ անելու, Իրաններ հանգստի ժամը։ Նացը։ Դու ասա, թե ինչ ա եղել, քեզ հետ ինչ ա կատարում, ինչ-որ մի տեսակ ես։ Դա, ինձ թվում ա ես մեծ սխալ եմ գործում։ Ինչ սխալ։ Ես այնքան երկար ժամանակ ա մենակ եմ, քրոջս ու ծնողներիս մայից հետո մի տեսակ դադարել էի ապրել։ Միակ նպատակս քրոջս նման Իվաններին օգնելն էր, ու դրանով էի ապրում։ Իսկ հիմա։ Հիմա ես սիրարվել եմ, Լիդա։ Վայ, Լիլի ջան, շատ լավ ա։ Բայց ինչ ես տխուր, ինչ ես անտրամադիր։ Քրոջը ամուսինը, այդ տականքը, որ քրոջը սպանել էր, ալկոհոլի ազդեցության տակ էր եղել։ Չնայած որ հարբած չէր եղել, շատ լավ գիտակցել էր ինչ անում։ Քրոջը հիվանդությունը սրվել էր, երևի նյարդերը չէին հերիքել։ Լիլի ջան, ամեն մեկն իր ճակատագիրն ունի։ Ոչինչ, ամեն ինչ լավ կլինի։ Բայց դու նոր ուրիշ բան էիր ասում, ասեցիր, որ սիրահարվել ես։ Հա, Լիդա, բայց այն տղան, ում սիրահարվել եմ, մարդ ա սպանել ալկոհոլի ազդեցության տակ։ Վայ, այդ ինչ վատ բան ասեցիր։ Չէ, Լիդա, այդ տարբերությունը տականքի, Տիգրանը չի գիտակցել ինչ անում, ինքը այդպիսի հիվանդություն ունի։ Բայց հենց այդ ամեն ինչը հիշում եմ, մեջս ամեն ինչ խառնում ա իրար։ Տիգրան, կարող ա այն տղանա, որ Թինան հարցնում էր։ Հա՞։ Մենակ չասես Մարիամի տղա Տիգրաննա, որ բանտից նորա դուրս եկել։ Հա, Լիդա, ես Մարիամի տղային եմ սիրահարվել, հիմարի պես սիրահարվել եմ ու հիմա չգիտեմ ինչ ա լինելու։
Հալո։ Ինչ վիճակում ա։ Ոնց որ նորմալ։ Ոնց որով չի, ինձ դիակներ պետք չեն։ Ամեն դեպքում մինչև վաղը։ Չուր դուր թոխմի։ Լավ։ Ես գնացել։ Հիմա դու որտեղ ես։ Ասում ես օֆիսում ես, հա՞։ Մենակ չասես, որ դու ես օֆիսում։ Չէ։ Իմ կաբինետում ես։ Ուզում եք հեզանական կալ մատուցել։ Շակ է պայմանավորվել ենք, չէ, որ իմոր չես գալու։ Հանգիստեղին, ինձ ոչ ոք չի ճանաչել, նույնիսկ կարողա դու էլ չի ճանաչես, բայց չէ ասկացել, թե դու ինչի ինձ խապեցիր։ Ես օֆիսում եմ, ուղակի իմ կաբինետում չեմ, 5-10 րոպեից այդտեղ կլինեմ։ Լավ, անհամբեր կսպասեմ։ Լարված եմ։ Մի լարվի, Մարիամի վիճակը հիմա անհամեմատ լավ է, մենակ անցյալի մասին ոչինչ չխոսես չհիշացնես, լավ, ամեն ինչ լավ կլինի։ Բարև ասարդյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Աստված ջան, ինչ նման է Ազատին, կգաս հարքրի մոտ։ Մարիամը հոգնած չի։ Չէ, չէ, եկեք ներս։ Մարիամ։ Մարիամ, ես կատարեցի խոստումս, ծանոթացի թորնիկիդ հետ։ Քո առաջին թորնիկն է։ Ոնց էի կողոտ։ Ես էլ եմ թոր ուզում, բայց Վանը ոնց որ չի ուզում շտապի։ Իմ փոքրիկ Ազատ։ Ոնց էի կորոտել։ Ստատի, ոնց էի կորոտել։ Շնորհակալ եմ ես հրաշքի համար, Իզա, շնորհակալ եմ։ Ազատիս կարոտը գոնե իր տղայից կառնեմ։ Նստեք դե, նստեք, Նազիկ ջան։ Մամ, ես գնամ, կզանգես հետո կգամ հետևներից, դա։ Չէ, Բալես, դու քո գործերով զբաղվի, մենք տաքսիով կգնանք։ Դե ամեն դեպքում զանգի, կարող է հարմար լինի, կգամ։ Լավ տղաս։ Ասիկ ջան, գաս մի օր։ Միշտ ես ինձ խելոք։ Հա։ Ազատիս նման է, ինքն էր միշտ խելոք։ Thank you.
Տիգրանից տեղա։ Չէ, չի եկել, Վան ջան։ Մարիամը ամբողջ գիշեր սպասում էր։ Ոնց, չի էլ զանգի զգուշացնի, որ չի գալու։ Չէ։ Տիգրանից չի։ Մտածում ես ուղակի չի եկել, թե ինչ-որ բան ա պատահել։ Չգիտեմ, Աստղիկ, բայց ինչքանով որ ես եմ իրան ճանաչում, ինքը իրան սենց անպատասխանատու չէր պահի։ Ֆոն երևի լուրջ պատճառ ունեցել, թե չէ ինչի պետք հեռախոսը անջատեր։ Պատկերացում չունես, թե որտեղ կարող ա լինի։ Լավ, կփորձեմ գտնեմ։ Ես ինչ է։ Ալեքս, ես ինչ է։ Ինչ է։ Ես Տիգրանն եմ։ Որտեղից։ Քո դարակից։ Իմ դարակից։ Հա, հենց այստեղից։ Մենակ չասես, որ չգիտես ոնց ա հայտնվել ես քո դարակում։ Դու ինչ նկատի ունես, Շաքի։ Ես չգիտեմ ես ոնց ա իմ մոտ հայտնվել։ Տիգրանը ուր ա հիմա։ Չգիտեմ։ Կարող ես ինչ-որ հիմար խաղա։ Պետք ա պարզվի։ Բայց ոնց ես պարզելու։ Չգիտեմ։ Ախ, պետք ա պարզենք ես որտեղից ա հայտնվել իմ դարակում։ Հետո կզանգեմ նշանին։ Ես չգիտեմ որտեղ ա Տիգրանը, բայց նշանը հաստատ կիմանա։ Մենք պիտի խոսենք, բայց… Բայց ես ամեն ինչ ինձ լրիվ շոկի մեջ գցեց։ Նախ պիտի պարզվի, թե ես ինչ առաշանակում։ Հետո լավ կլինի, որ այս ընթացքում մենք իրար հետ չհանդիպենք։ Թե չէ, այդ ամեն ինչը կարա մեր դեմ լրիվ օգտագործվի։ Ես կպարզեմ, թե ով ա ուզում չարկատակ խաղա մեր հետ։ Սերգո, հենց հիմա հետ արի։ Աննա, ես ինչ դեղին ծրարը սեղանից։ Ոնց չգիտես։ Իմ բացակայության ընթացքում ով ասես մտնումը դուրս ա գալիս։ Եթե հենց հիմա չպարզես, թե ես ծրարը ով ա բերել, վաղվանից աշխատանքից ազատված ես։ Սոված այդեղին, առակ մի բան սարքեմ, համ։ Չէ, ես իրա համար հատուկ ապուրներ եմ պատրաստում։ Կուչ, կուչ, կուչ։ Բայց հիմա հաստատ սոված չի։ Մի անհանգստացի, Մարիամ ջան, մինչև գնալը չի սովածանը։ Հա, մենք մի քիչ էլ մնանք ու արդեն գնանք, որովհետև պետք է երեխուն լողացնեմ էլ։ Դու հիմա Նազիկից տանն ես մնում։ Հա։ Իսկ հետո։ Մարիամ ջան, մինչև երեխայի մեծանալը մեր տանը կմնան։ Իզա, այստեղ մեր տանը չեք մնա։ Մարիամ ջան, ես քեզ շատ լավ հասկանում եմ, բայց դու երբ ուզես երեխային կարող ես տեսնել։ Մենք երեխային կբերենք։ Հա։ Ու հո տարի տուն չի, երբ մտքովը տանցնի կգաս մեր տուն, հենց կարոտես կգաս։ Մի զարմացեք, որ նման բան եմ ասում, ուղղակի իսկապես շատ եմ կարոտել։
Ուզում եմ իմ տղու համար գիշերները օր-օր երգեմ։ Հեքիաթ պատմեմ, հմ, Կոկո ջան։ Իսա ջան, մեր տան դռները միշտ բաց են ձեր համար։ Ես նաև Ազատիս տղայի տունն եմ։ Լսում ես փոքրիկ, ես քո տունն եմ։ Ես շատ եմ ուզում, որ երեխան իմ կողքին մեծանա։ Ես ուզում եմ ամեն վարկյան, ամեն պահ իմ կողքին լինի։ Մի քիչ մեծանա, այստեղ էլ կմնա։ Ուղղակի հիմա դեռ շատ փոքր է, առանց ինձ չի կարող անել։ Ջան, ուզում ես բալես։ Եթե անծանոթ մարդ է, ուրեմն տեսագրություններում պիտի լինի։ Եթե ներսի մարդ է, էլի ինչ որ բան պիտի լինի։ Ինձ չի հետաքրքրում, ես պատասխան եմ սպասում։ Ստուգել եմ, Ակուրա, դարձեմ թե կբացես։ Դուրս եկ։ Հետա պատճարը, որ անհետացել է։ Սիվորան սմի ձեր է գործնա։ Սախ-սախ թաղելու եմ։ Պարզի, շատ առակ պարզի, թե ով այս տրարն ուղարկել։ Եթե նկարը ուղարկել են, որ այը իրանք ավրակ կկատնվ են մեզև, ու իրանց գինը կասեն։ Իսկ եթե ուզասները փողջի։ Մտացում ես վրեժա, Շահվերդյան։ Չգիտեմ ու չեմ էլ ուզում մտածեմ։ Ես տենց մեկին չեմ ճանաչում, որ դուխը հերիքի ու ուզենա քեզանից վրեժություն։ Ձև չկա, կտենաս, հեսա կզանգեն ու իրանց թիվը կասեն։ Սաղին խառնի իրար, պարզի թե ում միջոցով են ծրարն ուղարկել։ Գիտեմ, գիտեմ ոչ բան չի փոխելու, բայց ուզում եմ ներողություն խնդրեմ։ Դու մեղավոր չես, Տիգրան, ես եմ մեղավոր, ես ինչ արեցի ես, ես եմ մեղավոր, Աստվածիմ, ես ինչ արեցի ես, ես ինչ եմ արել։ Մամ ջան, խնդրում եմ, քեզ տենց մի պահի, ես ինձ ավելի մեղավոր եմ զգում։ Մամ, կներես, ես չունեմ դրա իրավունքը։ Ես ոչ մի բանի իրավունք չունեմ, Տիգրան, հետ ես ոչ մի բանի իրավունք չունեմ! Ես ինտ արեցի ես, Տիգրան, ինչի Տիգրան, ինչի Տիգրան, ինչի Տիգրան, ինչի! Thank you.
Հա իհարկե, եթե պիտի գնաս գնա։ Բայց հետո կգաշե։ Մենք պիտի խոսենք։ Քիշմունս դիմացի։ Շատ քիշմունս։ Լավ, երեխուքն էլ ժամն արդեն։ Մենք գնանք։ Ինձա։ Ախ, խորքուրի կանտ։ Մեծացել։ Հա, արդեն մեծ տղա է դարել, Վիկա ջան։ Ես Աստղիկին սպանելու եմ, ինչի՞ չի ասել, որ եկել եք։ Ինքը էստեղ իսկ ես սենյակում քնած եմ, չէ՞։ Շուտ եք եկել։ Հա, Վիկա ջան, արդեն գնում ենք։ Չէ, մի քիչ մնացեք, սիրեմ նոր։ Մարիամ ջան, ես խոստանում եմ քեզ, դու չես հասցնի երեխային կարոտել։ Հիշեցի, որ Ազատս երազում էր մեծ ընտանիք ունենալ շատ-շատ երեխաներով։ Հա, Ազատան մեծ ընտանիք էր սիրում։ Փոքր ժամանակ էլ հետս միշտ կռվում էր, ասում էր, «Մամ, էլի եմ ապերիկ ու քուրիկ ուզում»։ Հա, իր համար մենակ ես քիչ էի։ Իսկ տղան մենակ է մեծանալ։ Մարիամ, «Մամ, մենակ չի մեծանալու, մենք բոլորս նրա կողքին ենք»։ Համել շուտով քուրիկի ու ապերիկի հարցնել կլուծվի։ Ես սղի եմ։ Վիկա, Վիկա ջան, Վիկա ջան, քո ինչ կնուրախ եմ քո Կիմի համար։ Երբ ես իմացել։ Նոր, Կիմն էլ դեռ չգիտի։ Պատկերացնում եմ արդեն ինչքան ուրախանա Վիկա։ Չէ, այսպես չի լինի, ես պիտի Վանին արագացնեմ, ես էլ եմ թոր ուզում։ Հանդես։ Լավ, դե արդեն գնանք։ Արի փոճրուս, արի հագնվենք ու շուտ գնանք։ Հա, Մարիամ ջան, դուք վաղը Վիկայի հետ անպայման կգաք մեր տուն, կնստենք, կխոսենք, կշփվենք, երեխան արդեն մեղ կա հոգնել, գնանք թող հանգստանա։ Այո։ Կհարցնես Իզա ջան, անպայման չմրսի։ Մարիամ ջան, դու էլ մի արի, մենք գնանք։ Արի, մի հատ քուրը պոչի կանի։ Արի մոտ է սիրտս, արի։ Նազիկ ջան, դե վաղը զանգեն, պայմանավորվենք, հա։ Անպայման կպայմանավորվենք, դե հաջողություն, լավ մնաք։ Պակա, պակա, ջանքը, պակա, պակա, արա իրենց, պակա։ Պակա, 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 չեմ ասում, բարձ, չեմ ասում, ուշադրություն մի դարձրում, կես իմ ամուզվել չի կարելի։ Լավ, մամ, արի գնանք ներսարի։ Բացի տեսնենք մեջ ինչ կա։ Ուրիշին նամակները կարդալը լավ բան չի, չէ՞։
Որը որ սրա հետևում կանգնած է, իր աթիկունքում ավելի ուժեղ մարդ է կանգնած։ Բարիօր, ես ինձ են ուղարկել։ Եմ մի բաց, ինչ նկարներ են, կին։ Կին, Տիգրանն է։ Հակամարը։ Հալո։